Just love me for one moment, that is all I want. Just love me for one moment, daddy, then you can walk. Just love me for one moment, then let me go. I must feel free, that's all I know. Baby, when you turn to me, nightbird. Այսօր Երևանում տեղի ունենա ֆրանսիական Իվ Սեն Լորան ֆիլմի պրեմիերան, հայտի լեգենդար դիզայների բիոպիկը, այսօր մենք դիտելու ենք փակ տարբերակով, ուղիղ 47 հյուրեր, հատուկ հրավիրված հյուրեր, նորաձևության ոլորտի դիզայներներ, ամսագրերի ֆեշըն էդիտորներ, բլոգերներ, երգիչներ հրավիրված են դիտելու այս ֆիլմը, և մենք հիմա դուք տեսնում եք դեռ պատրաստական ընթացքը, դեռ չենք ավարտել, այ տեսնում եք մենք ունենք DJ Yves Saint Laurent, մենք փորձել ենք Yves Saint Laurent-ի կերպարները տարածել, մեր DJ-ի անունը ոնց է, Բագրատ? Սերոբ. Սերոբ, մեր DJ Yves Saint Laurent-ը Սերոբն է, տեսեք ինչ նման է, նա հիմա DJ-ություն է անում, իսկ հետո նկարվելու է արդեն հյուրերի հետ, մենք ունենք բարմեն, ով նման է Yves Saint Laurent-ին, տեսեք բարմենը, դեռ ակնոցները չի դրել, մի քիչ ավելի, ոնց ես Բագրատ? Պատրաստ ես, ակնոցները որ ունենք շատ նման կլինես. Բարմենը կոկտեյլներն է պատրաստում, հյուրերը կամած-կամած գալիս են, ես արդեն պետք է նրանց դիմավորեմ, այնպես որ հիմա խոսափողը փոխանցում եմ իմ ուրեմն օգնականին, իսկ դուք դիտում եք Երևանյան Yves Saint Laurent ֆիլմի, այ տեսեք իմ նկարիչն էլ մի փոքր նման է Yves Saint Laurent-ին, 58 թվականի Yves Saint Laurent-ին, մի խոսքով մենք փորձել ենք ինչ-որ հետաքրքիր կերպ լուսաբանել, և սա դուք տեսնում եք միայն կամոբլոգի եթերում, հիմա գալու են շատ սիրված և շատ հայտի անձինք, ովքեր ծանոթ են Yves Saint Laurent-ին, դիզայների պատմությանը, և ովքեր բոլորի միասին դիտելու են փակ ցուցադրությամբ Yves Saint Laurent film-ը. Շատ հետաքրքիր անակնկալ էր, որ դիզայներները նույնպես սկսել են արդեն իրենց մասին կենսագրական ֆիլմեր արտադրել, իհարկե սիրում եմ ֆիլմը դիտել, քանի որ ավելի դինամիկ է, քան գրքերով, և մեծ ակնկալիքներ ունեմ, քանի որ շատերը տեղեկացված չեն, թե ինչպես է իրականում դիզայները սկսում և ինչ հաջողությունների է հասնում, և քանի որ ես էլ եմ այդ բնագավառում եղել, հետաքրքիր է. Շատ սիրված իմ կողմից դիզայներ է, և շատ մեծ հաճույքով եմ այսօր դիտելու այս ֆիլմը, որովհետև միշտ հետևելով մոդային, հա, և այդ ամբողջ աշխարհին, միշտ իր առանձնահատուկ տեղն է ունեցել, յուրահատուկ ինձ համար, և ինչու ոչ, որպես բրենդ, որպես ոչ, ինձ շատ դուր է գալիս։ Չեմ կարծում, որ լինի որևէ մեկը, ով չսիրի Yves Saint Laurent-ի հետ կապված որևէ բան, դա կլինի թաշկինակ, թե ավելի մեծ ինչ-որ իր, իսկ այսօրվա այստեղ գտնվելու վառ ապացույցային է, որ ինչպես դուք, այդպես էլ ես հագնում եմ պիջակ, որը երևի թե հենց առաջիններից է եղել, ով պիջակը թույլ է տվել, որպիսի կանայք նույնպես կրեն։ Если честно, я всегда люблю с уважением подходить к подобным мероприятиям и решил с уважением подойти и к организаторам, и к великому метру Yves Saint Laurent, который, я думаю, достойно бы оценил всех сегодняшних гостей, меня в том числе. Ну, как бы это дань его великой работе. Նախև առաջ պետք ասեմ շատ շնորհակալություն Կամո Թովմասյանին, որ հավաքել է մեզ այսօր այստեղ, կարծում եմ այդ միակ մարդը, որ կարող է բոլոր ֆեշըն մարդկանց հավաքի իրար հետ միասին, բոլոր այդպես ուրախ, ժպիտով։ Շատ ուրախ եմ, որ համընկավ հա իմ այսօրվա ճիշտ հագուստը, ինչպես ֆեշըն, այսպես մարդիկ էստեղ նկատեցին և դա փաստեցին, ուրախ եմ, որ համընկավ, հիմա էլ ֆիլմը դիտելով արդեն շատ ավելի ինֆորմացված կհեռանամ տուն։ Մի տաղանդավոր մարդ իր կյանքում, որը արդեն 20 տարեկանում կարողացավ ղեկավարել Christian Dior նորաձևության տունը, դա արդեն շատ բանի մասին է ասում, և շատ դիզայներներ տարիների ընթացքում են դառնում հանրահրչակներ, հա, էլի Սահաբ կլինի և այլն և այլն, նրանք արդեն մեծ տարեկում են դառնում, այ մի տաղանդավոր երիտասարդ, որը կարողացավ նորաձևության մեջ շատ շատ մեծ փոփոխություններ կատարել։ Շատ ողջունում Կոկոշանել
Սիրելի ֆիլմը դիտելուց հետո այսպես մեծ ստիմուլ էր ինձ մոտ առաջացել եւ հույսով եմ, որ այսօրվա ֆիլմից հետո նորից ինչ-որ ստիմուլ տենց կառաջացնի նոր գործեր, նոր ինչ-որ պրոյեկտներ անելու համար։ Կարող եմ հիշել, որ երևի մի 10 տարի առաջ, եթե չեմ սխալվում, Գրեմի մրցանակաբաշխությանը, մինչև հիմա հիշում եմ, Սելին Դիոնը եկել էր Իվ Սեն Լորանի սմոկինգով, սպիտակ, որը հագած էր թարս, մեջքի վրա բաց, ու ես մինչև հիմա դա հիշում եմ, ու էտի իմ տենց ինչ-որ նիզբիտչնի երազանքնա, որովհետև չունեմ ես տենց բան, բայց միշտ երազել եմ, որ ունենամ տենց մեջքը բաց, թարս հագած սմոկինգ։ Ու ինձ թվում է Իվ Սեն Լորան են եզակի մարդկանցից է, որոնցով միշտ կարելի է ոգեշնչվել։ То, что он произвел революцию в 60-е, 70-е особенно годы, став именно тем дизайнером, который очень много стилей ввел в моду и сейчас продолжают традиции этого дома моды, пытаются опять перевороты проводить, это факт. Но еще раз повторюсь, это мой любимый дизайнер. Всегда после просмотра фильма говорят, что книга была лучше, потому что книга оставляет простор для фантазии, а фильм уже ставит все точки над «и». И это часто визуальное изображение не соответствует твоим представлениям, но надеюсь, что фильм будет хороший. Я, по крайней мере, с этим настроением пришла. Saint Laurent.